Ապրել կարող ամի մեկին հավետանք։ Չէ, ես գործեր ունեմ։ Ոնց կասես, իմ թագավոր ախպեր։ Ապե, խնդիր կա։ Ճիշտ է իր ասում, լավ որ ունեցանք։ Լավ բաները պետք է շարունակություն ունենան, ցավը տանեմ։ Հասա ժամանակ ունենանք։ Որ ուզենանք ժամանակ գտնենք։ Ապե, կարող ես ուտքի մի մեքենա վերցնել։ Հետո, իշխան եք մենք շարունակել մեր կյանքը թունավորել։ Ձենը տաղջի, նա թավաքրի։ Լսի, մենք որոշեցինք, որ պիտի բաժանվենք, չէ։ Տենց որոշեցինք, չէ։ Հիմա ինչի ենք մենք էլի հանդիպում։ Մենք չենք որոշել, որ պիտի բաժանվենք։ Մենք ընդամենը ժամանակավոր իրավիճակ չենք ապրում։ Ձեր քեզ առնում դու ինձ։ Այդ նույն բանը, չի։ Եթե մենք չենք կարողանում համատեղ կյանք վարել, եթե մենք հասկացանք, որ չենք կարողանում իրար հետ ապրել, այդ չի նշանակում, որ մենք բաժանվում ենք։ Հա, չէ, թուղթամասի գոյություն ունի, ճիշտ է։ Հանգստացար, կծար։ Լսի, ես գիշ չեմ, ինձ հետ տես չխոսես։ Հենց հանգստանաս, կասես կշարունակենք մեր զրույցը։ Լավ, շատ լավ։ Իսկ կարող է թե առաջարկես ինձ։ Հա, իհարկե։ Շատ լավ։ Դե առաջարկն ընդունված է։ Իսկ ինչ թե։ Ինչ պատահի, Վլադ։ Չէ, ուզում եմ հասկանամ խոտաբույսերով, թե սովորական, դասական։ Ուրեմն, Վլադ, խոտաբույսերով թե, որից հետո սովորական, դասական սուրճ, եթե կարելի։ Աղջիկ, ես ինչի տեր եմ, կողմնորոշվի կամ մեկը կամ մյուսը։ Լավ, սուրճի գումարը ես կտամ։ Այդ ուրիշ։ Այդ սուրճ մի հատ է աղջիկ։ Հետո, Վլադ, ինչ կա, չկա քո կյանքում։ Խառը, Ադանա ջան, պարապսարապ սաղրը ֆեյսբուքում եմ։ Հա, տենց պարապես։ Իսկ պատիկ նկարները հաճախ ես փոխում։ Հա, ամեն երկու ժամը մեկ թարմացնում եմ։ Այդ կարգի պարապես։ Անշուշտ, օրը մի քանի նկար եմ գցում, սելֆի ենք անում ու սկսում ենք ընկերներով քննարկել։ Ես ինչ շատ ծիծաղելի է, որ տղամարդիկ են դրանում զբաղվում։ Իսկ Կարմենի նկարները ջնջել ես արդեն, թե բլոգտեց ֆեյսբուքում ա։ Չէ, գլխավոր նկարը սա։ Հա, փաստեն դու պրիմիտիվ մտածողներից չես, որ հենց կնոջից բաժանվում են, վերջ, փոխում են նկարը ու գցում են բլոգ։ Ոչ, ամենևին։ Շատ բարի։ Ուվ, շատ ծիծաղեցին, իսկ կարող ավելի լուրջ թեմ առաջարկեր զրուցելու։ Սիրում եմ քեզ։ Ահ, հենց պետք է ես ամեն ինչը
որ կարողանամ ուժերս վերականգնել։ Արջևում դատնա, որ դա էլ անցա, վերջ, ինձ էլ բռնել չի լինի։ Այդքան էլ ասեցի ալիկին, պետք չի սա խառնել իրար։ Պատուհանները բացարը։ Լավ չեք լես ստրակիչ։ Դու ճնշումից բան հասկանում ես։ Ինքան էլ չէ։ Սորսը լավ չեմ։ Ինչ անեն։ Ինչ պիտի անես, որ բժշկությունից բան չես հասկանում, դե մի տեղ կանգնի։ Ես լավ եք ինչի կանգնան։ Զանգեմ Ալիքս հետ հրակիչ։ Զանգելու ձևը ես էլ գիտեմ, ֆրա հետ գնա։ Ես է տրակիչ, եկեք ձեզ հիվանդանոց հասցնեմ։ Չէ, ինչ հիվանդանոց, նորմալ ա։ Լավ չեք։ Լավ չեմ, լավ կլինեմ, նորմալ ասում։ Բայց ոնց որ լավ լինելու բան չկա ստեղ։ Ինչի կամրը, կապերի չէ եղել։ Ես է տրակիչ իրեն լավ չի զգում։ Հանց։ Ես ինչ է ավցավը տանեմ, նավ է իր։ Չի գիտեմ, մի տեսակ լավ չեմ զգում ինձ։ Միշտ դու ես ասում, ես եմ լսում, հիմա ես եմ ասում, դու ես լսում, գնում ենք ուղղ հիվանդանոց, չի հիվանդանոց։ Ապեր ինչ լավ էր, ապեր, ես ինչ եղավ, սս թարսվեց ամեն ինչ։ Կարող ամեն աչքի մեզ կպատո։ Քշի, քշի։ Սիրում եք կյանքը։ Իսկ դուք։ Շատ։ Իսկ ես չեմ սիրում։ Ինչու։ Սպասեք, մտածեմ։ Որովհետև ես կյանքը ինձ բան չի տվել, ես պարտքու պահանջ չունեմ կյանքի հանդեպ։ Ինչ է քեզ ստիպեց ժպտալ։ Արի, ես քեզ էի սպասում, մամ ջան։ Ես տեղյակ եմ, որ դուք մայր եք կորցրել, շատ եք սիրել ձեր մորը։ Ես իմ մամային հիմա էլ եմ շատ սիրում։ Ու չեք համակերպվում նրա մահվան հետ։ Բայց մամաս չի մահացել։ Չեք տեսնում ես ինքը։ Ինչ ասում ես։ Դու հիմա տեսնում ես քո մորը։ Ես գրկել եմ իմ մորը։ Իմ տղաս, իմ հրաշք տղաս։ Մամ, առանց ինձ տեղ չգնաս։ Տես ինչքան մարդ ա ուզում մեզ բաժանի։ Տղես, ես շատ հաճախ կգամ քեզ մոտ, բայց ես չեմ կարող քեզ տանել ինձ հետ։ Եթե մայրդ ողջ է, ինչու ես ասել, որ դու ես նրան սպանել։ Հա։ Եթե մայրդ չի մահացել, դու ինչ ես անում էստեղ, ինչի համար են քեզ բռնել։ Բայց քեզ ինչ, դու ով ես, օրինակ ինչ ես խանգարում ինձ ու մորս, գնա հա մեծտեղից, գնա։ Հանգիստ տղա, հանգիստ։ Դու ինձ չասես ես ինչ անեմ, դու ինձ խանգարում ես։ Խորեն տղես, հանգիստ թող դրան, հանգիստ։ Դու հոգեկան ոչ հավասարակշռված վիճակում ես հիմա, քո տեղը հոգեբուժարանում է։ Լսեցի՞ր ինչ ասեց մամա։ Չէ, դու լսեցի՞ր ինչ ասեց։ Սա քո տղուն, ասում է գիժ։ Արի, արի ինձ մոտ, արի գրկեմ քեզ տղաս, արի, արի։ Որ ասում եմ դու ես իմ միակ տերը, որ ասում եմ մի գնա առանց ինձ։
Ես չեմ թողնի քեզ բալես։ Այլի մի թող, մի թող, որովհետև մեզ նորից կվարում են։ Ես չեմ թողնի, որ մեզ բաժանեն, նույնիսկ հայրդ։ Նույնիսկ հայրս, նույնիսկ հայրս։ Դու այստեղ ես վայրում, անմոռանալու ուրեր ես ինձ պարգևել։ Մերսի, որ հիշում ես։ Նման օրերը մոռանալ չի լինում, Վլադ։ Ուրախ եմ, որ մտածում ես, որ միայն դժբախտություն չեմ պարգևել քեզ։ Չէ։ Ես քեզ հետ շատ երջանիկ պահեր եմ ունեցել։ Իսկ հնարավոր չի միայն այդ երջանիկ պահերը հիշել։ Չէ, հիշել են կեղտը, որ այդ կյանքը իր այդ ունեց։ Նա ասացիր, կյանքը իր հետ բերեց։ Իսկ մենք հով ենք, որ կյանք ֆիլտրենք։ Մենք ենք կառավարում մեր կյանքը։ Ես հակառակը կասեի։ Մենք սիրում ենք իրար, այդ սեր այնքան ուժեղ պետք ալենի, որ ոչինչ ասնի նույնական չուր խանգարող բան։ Դժվարդ է։ Կասես ինչն է խանգարում, որ մենք նորից սկսենք։ Մերսի։ Մենք, Վլադ, մենք ենք մեզ խանգարում։ Թեի ասե, որ շատ համով էր։ Սուրճն էլ ոչինչ։ Դե հա, որովհետև գումարը ես պիտի տայի։ Դրա համար էլ հավասով խմում եմ։ Անհուշալ եմ։ Ապրես։ Պատկարակ բերի։ Ոխ, այդ առակ չես, ինչ պատկարակ, այդ։ Ինչի լիր։ Ինչի մնում էր միատ իմա ոտներս տնգած մտտեմ հիմանդանոց։ Իմա չգնամ ալիք սեցարկիչ։ Չէ, չէ։ Սավտ տանեմ, կամ պատկարակի վեր նստած, կամ պարկած, ուրիշ ձև չկա։ Կա, կա, օգնեք դուրս գա։ Մի լավ տարբերակ էլ կա, ես իմ ոտով կգա, տով, Սեդրակիչը տեղում չի։ Ես կսպասեմ, ոչինչ։ Բայց շատ հնարավոր է, որ այսօր օֆիս չգա։ Ինչքան պետք լինի, ես կսպասեմ։ Դուք ձեր անուն ասեք, ես հիմա զանգեմ Ալիք Սեդրակիչին, կասեմ, որ սպասող կա, միգուցե այսօր շուտ գա։ Ձեր անուն ասեք։ Մի անհանգստացրեք դրան։ Ես այստեղ կնստեմ, ձեզ չեմ խանգարի, ինքնին երբ որ պետք լինի կգա, ես կսպասեմ։ Արդար չի, արդար չի, ես կասեմ դաժը մաքուր չի։ Դու ինչ ես անում ստեղ։ Գիտես չէ, միջև իմա երեսս վարվում ա, հասցրածը տապտակից։ Կարող ա հիմա էլ գլուխըդ վարվի իմ հարվածից։ Դու լավ բաբշե սուս մնա, ու մի խոսա, ես քո մոտ չեմ եկել, ես եկել եմ աղջկա հետ խոսալու։ Էդ ինչ պիտի խոսաս։ Հիշում ես, որ ասում էիր, աղբորը դեմ սպանել, որ հետս թուրութը վանք էիր տալիս, բա որ իմացար անմեղ եմ, խիչ եկար մի հատ ներեղություն խնդրես։
Անես չի գիտես, որ դու շատ մաքուր ես, ես էլ մաքուր անվանդ հետ եմ խաղացել։ Իսկ հիմա գնա։ Վրազ ես, Վլադ, ուզում ես ցրես ինձ, հա-հա-հա, երևի որ մարդասպան աղբորդ չասնեմ, չէ։ Արա։ Դու քո աղբոր հետ ես կերել ես աղջկա աղբոր գլուխը։ Ես պրոստը զարմանում եմ, որը դու ինչ երեսով ես այդքանից հետո ես աղջկա այդ տալի առնում։ Հեսա կարող ես ստեղից չհասցնես փախնել։ Պիտք չի, հա, թող, թող։ Ադանե ջան, դու գիտես չէ, ես քո մասին ավելի լավ կարծիք ունեի։ Որը ես պրոստը զարմանում եմ, դու ո՞նց ամուսնացար մի մարդու հետ, ում աղբերն ա սպանել քո աղբորը։ Փաստորեն սաղ սուտ էր, հա, սաղ ձև էր, սաղ դերասանություն էր, դու ոչ էլ հարգել ես քո աղբորը, դու թքած ունես քո աղբոր վրա։ Սուս մնա, հայ տականք։ Ինչ թունավորում, դոկտոր։ Լսի, դոկտոր ջան, կարող ա ուրիշ մեկի դիագնոզնես մեզ ասում։ Ալեք, մի րոպե, ամբերի տեսնենք ինչ ասում։ Եապեր, բայց ես բանացուր մարդու աչքերը թռնող ճակատը։ Ախպեր, հասկացանք, մի րոպե կարող ես լուրում անալ։ Մենք արդեն ստամոքսի լվացում ենք արել եւ ձեր կյանքին այլևս վտանգ չի սպառնում։ Եթե ուզում եք ասեք, ուրիշ ժամ, որ եթե մենք մեր աղբորը մի քիչ ուշ բերեինք, կարողա կորցնեինք։ Ալիկ, չես թողնում մարդը խոսքն ավարտի, թող տեսնենք ինչ ասում վերջապես։ Լսեց ավտան, դու մի ներվայնացիր, ես հանգիստ ապտվեմ, ալ չկա այդ ավտանը։ Ձեզ ցանկացել եմ թունավորել։ Ո՞նց ուզում եք ասեք, մի թունավորեն արել։ Այո։ Եթե ուտելիքի միջոցով են արել, ես ինչ չեմ թունավորվել։ Դոկտոր, ես կարող եմ տուն գնալ։ Չէ, այսօր չէ, այսօր կմնաք մեր հսկողության տակ, իսկ վաղը ձեզ դուրս կբերեմ։ Ահա, հաղացավ տարան, քո կոզածով կանենք, հարազատ ճամ, իսկ իմա ես հնակ թող, լա։ Հնաբեր, ինչ ես մտածում ես ամենի մասին։ Չեմ մտածում։ Ո՞նց ասում, բա ով կարա լինի, ով կարա քո մաղնուզենա։ Ով կարար, արդեն չկա։ Եա, բայց ճիշտ ես ասում, գագասը մեռածա, ուրիշ ինչ թշնամիներ ունես ապեր։ Ալիկ, չգիտեմ, ես թշնամի չունեմ։ Կամեր ունես, բայց չես ճանաչում, այդ ամենը վտանգավորն ա, գիտես, եթե թշնամուտ չես ճանաչում, չգիտես որ կողմից հարված սպասես։ Ճիշտ ես, երբ որ չգիտես թե հարվածը որ կողմից ա գալու, չգիտես թե թշնամիտովը, պարտադիր պիտի հարազատներիդ մեջ փնտրես դրան։ Եթե ուտելիքի միջոցով էին ուզում թունավորեի, ո՞ս քեզ բաժին հասավ։ Կարող ա ինձ էին ուզում թունավորեին, քո առաջ դրին։ Դեմներս չեն դրել, Ալիկ։ Են երեխեն բերես դրեց, չտողեցի էլ մարդավարի դասավորի, լարեցի կնաց։ Բայց չէ, չէ ապեր, արսերը շատ են, ինչ արս ասես, ծակես գլխումս։ Ինձ որ լսես, կեզ չես ծանրաբերնի, ինձ էլ հետըդ, արի դու գնատում։ Ապեր, ես ինչ մի հանգիստ ես, կեզ ուզեցել եմ վարի տան, դու ինձ խորհուրդ ես տալիս հանգիստ լինեմ, թողեմ գնամ տուն, հա, չէ, ցավը տանեմ, ես պիտի իմանամ ես ով արել, ես պիտի գտնեմ ես թունավորողին, ես պիտի գտնեմ։ Ես քեզ տարել եմ դեղ ապել, ես քեզ համոզեցի, որ մնաս հաց ուտենք ընդեղ, հիմա ո՞նց կարամ ես պասիվի դերում մնամ։ Արի, արի, վաղուց ենց տեղերում եղած չես լինի։ Իմ հիշելով դու էլ նման վայրերի սիրար չես։ Ես վերջերս են ողոր մացիկի խելքին ընգած, շատ հաճախ ես ենց տեղեր գալիս։ Վտանգելով պաշտոնը սողանումս։ Ողոր մացիկնով ա։ Գագաս, մեր լևի շատ սիրելի գագասը, որի գլուխը հավեսով կերա։ Ու գիտես ով, երկու աղբերներից ես անգամ լևը։ Հալալա դրանց, ով ում
գլուխն ուզում, երբ ուզում ուտում ա։ Դե ձենձուն չկա։ Լևի վրով թեմաներ չեն ֆրֆռում, բայց այդ ժամանակավոր բան։ Ինչ պետք է լինի որ։ Ամեն ինչ։ Ես ինչ խորհրդավորություն է Վալերի Սերգեյիչ։ Լավ, դու են ասա։ Ոնց եղավ ձեր հանդիպումը։ Ինչ հանդիպում։ Քո ալիքի հանդիպում։ Ես ինչքան հիշում եմ, մեր հանդիպման մասին քեզ բան չեմ ասել։ Դու լավ հիշողություն ունես, Պալաչ։ Սիրում բան չես անում, Սերգեյիչ։ Ես չեմ սիրում, երբ մարդիկ ինձ հետևում են։ Լա թող, թող սպանես սրան։ Թող սպանի, թող սպանի, սրանց մոտ լավ աստացվում, սպանել, խպել, դժմախտացնել։ Արա վերենգի ավտոտ գնաս տեղից, թե չէ հետ առանց լակոտ կմնա։ Ես քեզ մի բան ասեմ, դու իմացի։ Դու որ սրան ընդունում ես, աղբորը տարունը ավելի շատ սրա ձեռների մեջ ա, քան իր աղբոր, որտև սրա աղբերը իր համար ա գնացել այդ սպանության։ Արա հասկացան, գնա էլի։ Գնա պարզ ներս անցնես։ Օ, ի՞նչ կոպիտ ես աղջիկա հետ։ Ես զարմանում եմ այդ կոպտությունից, բռնությունից, այդ աղջիկները քեզ ո՞նց են սիրում վլո։ Ես մեկ էլ քեզ ես կողմերում չտեսնա։ Չէ, չես տենա։ Ինձ պետք էր գալ աղջկան տենալ, ասել, որ ճիշտ չէր Թուշիկս կարմրացնել, երբ դու իսկական մարդասպանի հետ ես ապրում։ Ու այդ ամեն ինչը իմանալուց հետո դու պետք է գայր առնվազն իզնից ներողություն խնդրեիր։ Սա կխնդրես դու։ Սասի։ Դե գնա։ Այդ ոնց որ նարկոշի ասասները սրտովդ էին, հա։ Ինձ թվում ա, որ ես իրոք ուրանում եմ աղբորս, մի խոսքով, ամեն ինչ մեր տեղում, գնա։ Վատ լուրեր նարագ են հաստ։ Հոնց ես իմա։ Ի դժբախտություն քեզ լավ եմ։ Կապրեմ, էլի պրկվեցի։ Եբ պտի վերջտաս էդ կո սովորությանը ուրիշների տեղը ասել, թե ինք ինչ ամատացում։ Դու ինչ գիտես, ի դժբախտությունը, թե ի ուրախությունը։ Ոբշմտը կարող է իր նաև չգալ, ես դրանից առանձնապես չէի նեղվի։ Ես չեմ եկել քո մոտ, ինչա դու չնեղվես։ Ես եկել եմ, որովհետև քո կյանքը իմ համար մեկ չի։ Բա ինչ է իմ կյանքը քեզ համար։ Չէ, դու պարապես մնացե։ Ամինենց ես անելու, ես էլի հունիս դուրս կամ, ինչ ես տենց հարցեր տալիս։ Ուզում եմ իմանալ, ինչքան ես գնահատում իմ կյանքը։ Դե լինի այդ պատասխանը իմ մեջ պահեմ։ Հա, կլինի, կարող ես չասել, պահի մեջը դու տենց էլ ֆռաու գնա։ Լավ գիտես, որ չեմ սիրում, որ իս թելադրում ես, հրամայում ես, բայց անընդհատ անում ես։ Լավ, բան չեմ ասում, լռում եմ։ Իմացա թունավորել են, հա։ Հա, ով, ով, Գագասներ գլուխը կերար, հիմա ով ա, չեմ ասկանում, սնկի պես աճում են քո դշնամիները։ Երևի, հա, աճում են, սնկի պես, հենց անձրև ա գալիս աճում են։ Եթե գիտես ով ա, արեղ ասա ինձ։ Քեզ ինչ ա թվում, եթե նույնիսկ իմանայի, ասելու էի քեզ, որ գնայիր ու գլխիդ էլ մի փորձանք բերեիր, հա։ Չգիտեմ։ Կամար ես ով եմ։ Ոնց որ սիրում էր ասել մեր Ալեքսանդրակիչը, դու իմ վադիտելն ես, վադիտելը։ Իմ հետ զգուշ ավալր, զգուշ։ Կատակ էր, Պալաչ, կատակ։ Իրականում դու իմ համար շատ կարևոր մարդ ես։ Դոնակ չի, որ ես կարևորում եմ քո կյանքում իմ կարևոր լինելը։
իմետ զգուշ, հարգալից, իմ վրայով սխալ ծրագրեր չմշակես։ Իսկով ասեց, որ ես քո վրայով սխալ ծրագրեր եմ մշակում, չես ատենց իմ նկատմամբ անվստահ։ Այդ քեզնից ագալիս անվստահությունը, եթե հետևել ես տալիս ինձ, ուրեմն չես վստահում։ Ապահովությունից դրթված քայլեր են։ Նույն ապահովությունից դրթված իմ քայլերն են։ Դա հետաքրքիր տեսակ ենք երկուսս էլ, Պալաչ։ Ահա, շատ հետաքրքիր, նույնիսկ հետաքրքիր հարաբերությունների մեջ ենք, բայց մենք մեկս մյուսից ոչ վստահում ենք, ոչ էլ հավատում։ Այդ ճիշտ բանա։ Վալերի Սերգեյիչ, միևնույն ժամանակ վտանգավոր։ Օրինակ դու չէիր պատրաստում, չէի ինձ ասել, որ հանդիպելու ես Ալեկի հետ։ Դու հանդիպել եմ ու իրան հանգստացել եմ։ Այսինքն։ Ինչ ասինքն, հավատացել եմ, որ ես դատարան չեմ գնա, վկայություն չեմ տա։ Ու հավատաց։ Բայց ինչի պետք է հավատար, որ եթե իրականությունն եմ ասել։ Ես ինչ ես ասում, Պալաչ, մենք սա չենք պայմանավորվել, հետո էլ վստահությունից ես խոսում։ Իրականում ես Ալեկի դեմ վկայություն չեմ տա, Վալերի Սերգեյիչ, և ոչ նրա համար է, որ ինքն ա տենց ուզում, ես իրա համար ավելի ցավոտ ծրագիր եմ մշակել, որ նրան ոչ միջացնեմ։ Ես այսօր շատ վատ օր եմ ունեցել, Ազիզ ջան, ու չեմ կարել այդքան բարի լինեմ, որ քեզ ընդունեմ։ Պիտի ընդունեք։ Ոնց ներս մտարը, տենց էլ մոտեցի դռանը ու դուրս արի։ Ես դուրս կգամ, բայց նախքան դուրս գալս, ես պետք է ասեմ ձեզ, թե ինչի եմ ստեղ։ Մենք ինչ խոսացինք անցած անգամ, ինչ պայմանավորվեցինք, Ազիզ ջան, իմ հիշելով մենք համաձայնության եկանք, չէ՞։ Իսկ մենք պետք է փոխենք մեր պայմանավորվածությունը։ Նորից ասեմ, ես պարապ չեմ, որ քո բարբաջանքները լսեմ։ Եթե դուք ինձ չլսեք, հետո շատ եք փոշմանելու։ Նորից հիշեցնեմ, որ դու ոչ մի ապացույցներ մեր դեմ չունես, հայրդ կարող էր մահանալ, ինչից ասես, ու հիշեցնեմ, որ դու ծախվել ես, ու ծախել ես հորդ։ Ես ձեր խոսքերի համար, արժի որ ձեր որդին բանտում հայտնվի։ Աղջկանց ես պրծար, անցար որդուս, աղջիկ ջան, ասեմ քեզ, Ազիզ ջան, որ որդիս քեզ համար պատար չի, անցի, անցի գնա ուրիշ մեկին կտի քեզ համար։ Ձեր որդին իմ ոտքերի տակ կհայտնվի, երբ որ սա հայտնվի ոստիկանությունում, քնի չի սեղան։ Ճիշտա, ես իմ ուզածին ուժով ասա, բայց ինձ էլ ճիշտ ասկացի, ես փոքրուց սովորեմ, իմ առաջ փակ դռներ չեն լինում, ես իմ ամեն ուզածին հասնում եմ, ինձ տենց են դաստիարակին, ասկանում ես ամեն։ Այսինքն, եթե պետք եղավ, պիտի բռնաբարես, եթե պետք եղավ, պիտի սպանես, մենակ ուզածին հասնես։ Հա, եթե պետք եղավ, հա։ Ճանաչեցիք ձեր որդու ձայնը։ Ես ինչ ես սարքել տղուս գլխին լիրը։ Շատ կուզենայի, որ ես ամենը սարքած լինեմ, ու որ ձեր որդին այդքան տակամ դուրս չգար։ Ես հիմա եկել ես ինչ շանտաժ ես անում։ Կարող եք հեռախոսի հետ անել ինչ ուզում եք, ես այդքան միամիտ չեմ, որ ինձ ձեռքի տակ միակ եղած օրինակով ձեզ մոտ գայի։ Ուզածդ ինչ ա։ Հիմա պատրաստ եք ինձ լսելու, հա։ Շատ ես մնալու ստեղ։ Խանգարում եմ քեզ։ Չէ, բայց չեմ ուզում, որ ինքդ քեզ տհաճություն պատճառես։ Էլի սկսար ինքդ քեզ ենթադրություններ անել։ Ինչից վերցրեցիր, որ ինձ տհաճություն ա քեզ մոտ մնալը։ Դե, եթե նույնիսկ տհաճություն չի, ես զգում եմ, որ քեզ հաճելի չի իմ կողքին գտնվելը։ Հա,
կարդ են սպան, բայց դու իզուր ես դժգոհում, ես կեզ որպես հայր չընդունելու իմ իրավունքներն ունեմ։ Մենակ մորդ մեռնել է հերիքը էլ է։ Մեռնել չի է, սպանել ա, դու ես սպանել։ Ինքը ինձ հասցրեց դրան։ Ես կարծեմ դու ես մորս դավաճանել, ու դու մեռնելու ավելի շատ է իր արժանի, քան ինքը։ Հա, ես, բայց արի մի մոռացա, որ ես ոչ առաջին, ոչ էլ վերջին տղամարդն եմ, որ սիրուհի ապահում կողքին։ Եթե դադարել էիր մորս սիրել, բաժանվեիր, թե երեխու փաստներ քեզ իրա մոտ պահում։ Չէ, նման բան չկա, ես մորդ սիրում էի ու բաժանվել է ինձ համար անընդունելի էր։ Բա սիրուհիդ։ Ինչ սիրուհի, սիրուհի սիրուհի էր էլ։ Տարբերությունը որն է, եթե կնոջի ցտել ես երեխա ունենում, սիրուհու ցտել։ Այդ երեխու մասին ես հետո իմացա, բայց երեխուց ազատվելու համար արդեն ուշ էր, աստին է մի խոսքով։ Ով էր այդ կինը քեզ համար։ Որպես սիրուհի, թե դու նրան սիրում էիր ինչպես կնոջդ։ Հարա, ասացի սիրուհի, ուղակի սիրուհի։ Ինչի համար էիր իրան պահում։ Դե, նրա նկատմամբ էլ կար սեր, բայց դա այդ սերը չէր, այն ինչ կար մորդ նկատմամբ։ Ես իսկապես քեզ չեմ հասկանում։ Դե, քեզ հասկանալու համար դու պիտի իմանցաս ճանապարհներով անցնես կամ վերապրես այն ամենը, ինչ ես եմ վերապրել։ Ու փարկասո, որ շատ հեռու ես այդ ճանապարհից։ Մորս չպետք է սպանեիր։ Ես չէի կարող մորդ ասածը կուլ տալ։ Նա իմ պատվիրը չէր կարող խաղալ։ Բայց նա քո պատվիրը չէր էլ խաղացել։ Հա, բայց ես այդ մասին ուշ իմացա։ Շատ ուշ։ Ես արդեն իմ կյանքի ճակատագրական ամենամեծ սխալը գործել էի։ Ինչ եմ միանգամից ձեզ մոտ եկել ու ոստիկանություն չեմ գնացել, ասեմ, այս անգամ որոշեցի ես էլ ձեր նման ցածր գտնվեմ ու մի քիչ էլ խորամանկ։ Դու կարող ես ձայնագրել ինչ ասես, բայց սա դեռ ապացուցել ա պետք։ Ձեր տղան շատ պարզ խոստովանում ա իր արածը։ Ես խիստ կասկածում եմ, որ իմ տղեն քո պատվի հետ խաղացած լինի։ Ուրեմն շատ բարձր կարծիք ունեք ձեր տղայի մասին։ Իրականում ցածր կարծիք ունեմ քո մասին։ Նայեմ քեզ ու հասկանում եմ, որ դու շառ ես։ Ձեր դստեր խոսքն եք կրկնում։ Միջդար շառը դուք էիք, որ հանդիպեցիք իմ ու իմ հոր ճանապարհին։ Դու ես որդուս հրահարել, որ քեզ հետ հարաբերություն ունենա։ Դուք ուղեղից հիվանդ եք։ Ուզում ես մնաս տղուս վրա, չի գիտես ոնց անես։ Ինձ պետք է, որ ձեր աղջիկը բանտում հայտնվի։ Քեզ բռնաբարումը տղը ես, բանտում հայտնվում աղջիկս։ Ինձ պետք է, որ հորս մահվան համար ձեր աղջիկը պատասխան տա։ Այնուամենայնիվ ես ճիշտ եմ, դու աչք ունես իմ որդու վրա։ Ինձ մնար ձեր տղան, ես կսպանեի։ Ես քեզ ճիշտ հասկացա։ Ուզում ես, որ աղջիկս գնա խոստովանի, որ ինքն ա հորդ կսել մեքենայի տակ ու դրա փոխարեն որդուս դեմ չես բողոքի։ Աղջիկ ջան, դու քեզ հարց տալիս ես, որ մի երեխոս կյանքի գնով բրկեմ մյուսի կյանքը, հետ որ մատս կտրեմ, որ չցավա։ Ուղեղից շարիկները չեն աշխատում։ Ուրեմն ձայնագրությունը կհայտնվի ոստիկանությունում։ Նայտես, ոնց քեզ հարմար ա, մեկ ա տուշով ա վերջում դու ես լինելու։ Չեմ տուժել, նոր պետք ա տուժվեմ։ Հայտարարելու ես։ Ձեզ ճանաչողները ավելի շատ են, ու ձեր խայտառակվելը ավելի հնչեղ կլինի։
Անամիկ! Խոսա, նում հրամանով ես, ուզեցել լևին տմնավոր ես, խոսա! Ինչ եք խոսում, ես ոչ իբան չեմ մանում. Չես իմ հրամա, ոսում ես չես իմ հանում, ես մենց որ ուղեղը ծարել է, հա? Կարող ամ ինքը շտակացնեմ, հիշես. Ինչ եք անում? Ես ճաշիտ հեջ միշ չկա, կարող ակը լուխըտ կողխեմ մսի համտա, հե? Մի առայ խնդրում եմ, ինչ եք անում? Հերու տարեք, սա Երմանը, խնդրում եմ! Ես բունը երեխաներ ունեմ ինձ պոսող! Դե մտածի երեխը գիտ մասին ու խոսա արա! Դեժը կլոտ ես ամատնում ամեջը! Հա, ինչը հա? Ես կխոսամ, ամեն ինչ կասեմ! Խոսա, խոսա մի քանի վարկյան ունես, սկսի!